Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ի եթերում այսօր ես կզրուցեմ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, նախ սկսենք մեր զրույցը հետևյալ հարցից, որը վերաբերում է ազգային ժողովում ընդունված նախագծին, ինչպես հայտնի է տեղի ունեցավ արտահերթ նիստ, որի ժամանակ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, ինչպես նաեւ պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման եւ սոցիալական երաշխիքների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրինագծերի փաթեթն ընդունվեց, եւ ըստ այդ փոփոխությունների ՍԴ այն անդամ դատավորները, որոնց լիազորությունները դադարեցվել են մինչեւ ժամկետի ավարտը, կենսաթոշակի իրավունք են ստանալու։ Սա դուք ընդունելի որոշում եք համարում։ Գիտեք, ընդհանրապես օրենքների առումով կարծում եմ իրավաբանները տվյալ օրենքի իրավականության մասին ավելի կոնկրետ մեկնաբանություններ կտան, ինչ վերաբերվում է ընկալելուն ճիշտ է սխալ այս առումով, ես գտնում եմ, որ կար սահմանադրական ճգնաժամ, դրա համար Հանրապետություն կուսակցությունը մասնակցում էր ԱՅՈ-ի կարոզարշավին, մենք գտնում ենք, որ այս սահմանադրական դատանը վստահություն չունի, եւ ինքը վերջին բաստիոնն էր համարվում իշխանությունների եւ այն փոփոխության ենթակա էր։ Այս սահմանադրական դատանի անդամներին պետությունը առաջարկեց բազմաթիվ լուծումներ։ Ցավոք իրենք այդ չընկալեցին, չեմ հասկանում, թե ինչի իրենք իրենց սրբի տեղ են դրել, համարում են, որ իրենք ազնիվ են, իրենք սրբորեն ծառայել են պետականությանն ու ժողովրդին, եւ այսօր իրենք պայքարում են ոչ թե իրենց իրավունքների կամ սեփական բարեկեցության համար, այլ պայքարում են հանուն ժողովրդի։ Ըմ պիտի ասեմ, որ սա մեծ խաբեություն է։ Իրանք 2004 թվականի ապրիլի 12-ից հետո Արիան լճակների միջով գնացել են իրենց աշխատատեղը, գերադասել են իրենց 420 000 դրամ աշխատավարձը ստանալ ու որևէ տեղ չեն բողոքել։ Որևէ տեղ ոչինչ չեն արել այն դեպքում, որ պետության առաջին դեմքը արհամարել է իրենց որոշումը վստահության հանրաքվե անցկացնելու առումով։ Իրենք ոչինչ չեն արել 2008 թվականին, երբ որ փողոցում գնդակահարվեցին 10 քաղաքացի, երբ որ անհամազոր ուժ կիրառվեց, ոչ իրավական եւ մարդիկ սպանվեցին, ոչինչ։ Իրենք շատ լավ գիտեն, որ իրենց ընկերներից ոմանք, որոնք ցավոք սրտի այսօր այս կյանքում չեն, այդ մարդկանց վրա ճնշումներ են կիրառվել։ Իրենք իմացել են այդ ճնշումների մասին ու հանգիստ լռել են, առեսօր լռել են, ոչինչ չեն արել այդ ուղղությամբ, այնպես որ իրենց սրբի տեղ թող չդնեն, այնպես չի, որ իրենք ազնիվ են այս ժողովրդի հանդեպ, ազնիվ էիք, ժամանակին բողոքեիք, այս վերջին վատությունն է, Եվրոդատարան կդիմեք, գնացեք դիմեք, մենք էլ ենք այդ ասում, որ այս դատարանները վստահություն չունեն, դրա համար էլ ուզում ենք փոխել, ուզում ենք փոխել ձեզանից։ Դուք էլ տեսնում եք, որ վստահություն չունեն, դրա համար եք Եվրոդատարան դիմում, չէ՞, որտեղ ձեր պահվածքով այնպես եք արել, որ դակիչ մեքենա եք դարձել նախորդ իշխանությունների համար։ Հիմա ինչ վերաբերվում է այս մարդկանց աշխատավարձ տալուն կամ չտալուն, առաջարկվել էր իրենց թոշակի գնալու տարբերակը, իրենք այդ չընդունեցին։ Ես չեմ կարծում, որ իրենք արժանի են այդ թոշակները ստանալուն, բայց մեր իշխանությունները բարեհոգի են, մեծահոգի են, տալիս են այդ գումարները, թող գնան հանգիստ նստեն, ստանան ու այդ վերջի վատությունը չանեն։ Բայց միևնույնն է, անեն թե չանեն, իրենք այս ժողովրդի հիշողության մեջ լավ հետք չեն թողել, ազդիվ մարդու հետք չեն թողել, գիտնականի հետք չեն թողել, որտեղ իրենց գիտությունը զրոյի արժեք ունի։ Եթե որ դու սովորական քաղաքացիական մոտեցում անգամ չես ցուցաբերել, տվյալ պահին տեսակետ ասելու, այս առումով ես համարում եմ, որ սահմանադրական դատարանը իր ես կազմով ամբողջությամբ հնի հետ կապված է, ասոցացվում է հնի հետ, մարդկանց տրամաբանության ու մոտեցումների մեջ հնի վերջին պատնեշն է, վերջին բաստիոնը, եւ այդ փոփոխությունից սկսած պիտի սկսի դատական համակարգի փոփոխությունը, ինչը ողջունելի եմ համարում, ինչի միակ լուծումը ցավոք սրտի այս համավարակի պայմաններում եղավ ազգային ժողովով խնդիրը լուծելը, ես կուզենայի օրինակ, որ հանրաքվեով լինել եւ իրենք տեսնեին, թե ժողովուրդը ոնց է համատարած իրենց ոչ ասում, որովհետեւ իրենք հեղափոխության ժամանակ ոչ ասել են ոչ միայն Սերժ Սարգսյանին, նաեւ ասել են իրենց այդ ոչը, եւ իրենք ժողովրդի ընտրված, ժողովրդի կողմից ընտրված սահմանադրական դատարանի անդամները չեն, իրենք մերժված սահմանադրական դատարանի մերժված անդամներ են։
Պարոն Սարգսյան, ինչպես հայտնի է, օրենքի ընդունումից հետո Հանրապետության նախագահը տեղակերպել ազգային ժողովի նախագահին, որ չի ստորագրելու տվյալ օրենքը, սակայն այնուամենայնիվ այն ուժի մեջ է մտնելու ազգային ժողովի նախագահի ստորագրությամբ, բայց երկրի նման նախագահի դիրքորոշումը շատերի համար էր անսպասելի։ Դուք սա ինչով եք բացատրում։ Գիտեք, ես որևէ դավադրություն այդտեղ չեմ տեսնում, ոչ էլ մտածում եմ, որ այդտեղ ինչ որ խուսափելու միտում կա, կամ Արմեն Սարգսյանը կիրառել է իր դիվանագիտական հմտությունները, բացարձակ է դեպքս չի։ Կա օրենքի կիրարկման նպատակահարմարությունը, եւ ես գտնում եմ, որ այդ նպատակահարմարությունից ելնելով, թե Արադ Միրզոյանը, թե Արմեն Սարգսյանը ընդհանուր խորհրդակցության արդյունքում քննի լուծման այդ բանալին են գտել, ինչը համարում եմ ճիշտ, որովհետեւ երբ որ նախագահ հրաժարվում է ինքը ստորագրել, ապա ըստ օրենքի դանում է ազգային ժողովի նախագահը, որ 5 օրվա մեջ այդ խնդիրը լուծվում է եւ մտնում է, արդեն օրենքը մտնում է ուժի մեջ։ Առանց այնել սահմանադրական դատանի հետ կապված այս թնջուկը շատ երկար ժամանակ ու ջանքեր խլեց մեզանից, օր առաջ պրսնել է դրանից, ես համարում եմ ģեր կարևոր խնդիր եւ համարում եմ դա շատ ճիշտ լուծում։ Եվ ինչ է կարծում, ի վերջո երբ վերջնականապես արդեն թնջուկը հանգուցալուծված կլինի։ Ես կարծում եմ, որ արդեն իսկ լուծված է, որովհետեւ այս օրենքն ընդունելուց հետո այլևս սահմանադրական դատարանի 3 անդամներ ըստ պաշտոնավարման ժամկետի չեն համարվում սահմանադրական դատարանի անդամներ, եւ սահմանադրությունը իր էությամբ 15 թվականին ընդունված սահմանադրության ոգուն է համապատասխանում, իսկ Հրայր Թովմասյանը չի հանդիսանում սահմանադրական դատարանի նախագահ։ Ուրիշ խնդիր է, թե ինչպիսի սահմանադրական դատարանի նախագաներ կառաջարկեն նախագահը, ազգային ժողովը, ԲԴԽ-ն։ Այս առումով շատ կուզենայի, որ ընտրությունը կատարվեր ճիշտ, կատարվեր պրոֆեսիոնալ, քաղաքական շարկումներից ու քաղաքական դիտարկումներից դուրս, ընդհանրապես խնդիրները լուծման մեխանիզմները, եթե ուզում ենք կայանա, պարտադիր պիտի նայենք պրոֆեսիոնալիզմից ելնելով։ Ես նման դեպքերում միշտ բերում եմ եղբորս Վազգենի օրինակը։ Տեսեք, Արցախյան պատերազմի ժամանակ առաջին տարիներին ամբողջ բեռը իր վրա վերցրեց աշխարազորայինը, երկրապահը, եւ այդ մարդիկ իրենց կյանքի գնով փրկեցին Արցախը, փրկեցին նաեւ Հայաստանը սանձազերծած, օտարի սանձազերծած պատերազմից արհավիրքներից, եւ ստեղծեցին նաեւ անվտանգության գոտիներ, ազատագրեցին տարածքներ։ Դրանից հետո ընդհանրապես պետք էր բանակ ձևավորել, եւ այդ մարդիկ, որոնք տարբեր մասնագիտություններ էին, բայց բանակ մտնելով դարձել էին լուրջ հրամանատարներ, ակնկալիքներ ունեին գեներալներ դառնալու, բարձր կոչումներ ունենալ, այդ իրենց կյանքի դրսևորված լուսավոր էջներ, եւ սովորական գյուղացի մարդը, որը քիչ կրթություն ուներ կամ ընդհանրապես կրթություն չուներ, բանակում հերոսություն ցուցաբերելով կամ համախմբան ունակություններ ցուցաբերելով դարձել է լուրջ հրամանատար, լուրջ ազդեցություն ունեցող մարդ եւ ակնկալում է լուրջ բաների, բայց եղբայրից դրան չգնաց, չէ՞։ Այսինքն գերադասեցին ամբողջ սովետական միությունով մեկ նախկինում սովետական բանակում ծառայած պրոֆեսիոնալների հետ բերել, եւ ոչ միայն ազգությամբ հայեր, օրինակ Զինևիչը հայ չէր, հա, եւ ոչ միայն ազգությամբ հայերի, որոնց վրա դրվեց բանակաշինության գործը։ Բնականաբար այդ տղաներից մի մասը նեղանում էր, բնականաբար իրենց որոշակի սեփականություն տրվեց, որոշներին տեղափոխվեց գործադիր եւ օրենսդիր մարմիններում աշխատանքի, որոշներին էլ պահվեց բանակում տարբեր պաշտոններ, բայց խնդիրը այդպես լուծելով բանակը կայացավ, եւ մենք ունեցանք տարածաշրջանում այն ժամանակ վադրությամբ ամենակայացած ու ամենամարտունակ բանակը։ Ես կարծում եմ, որ դատական համակարգի ձևավորման եւ ընդհանրապես տնտեսության ոլորտում, կառավարման ոլորտում խնդիրը պիտի դրվի ոչ թե իմ ընկերներին, որոնք իսկապես հերոսություն են ցուցաբերել, որոնք երկրի ծանր պահին իրենց կյանքով գնացել են խնդիր լուծելու, այդ ընկերներին լավամարտ լինելու, այդ ընկերներին համուր պատշաճի իրենց արածը յետ վերադարձնելու խնդիր պիտի լուծես, այլ պիտի լուծես այն ընդհանուր ծրագրի խնդիրը, ինչի համար դուք ընկերներով ոտքի ելակ։ Այսինքն ոտքի ելանք
իրական նոր Հայաստան ունենալու, զոհի կարգավիճակից հաղթողի կարգավիճակ ունենալու առումով։ Հրաշ Թոմասյանը նշեց, որ ամոթ է զգացել խորհրդարանում կատարված գործընթացի համար, երբ ընդունվեց սահմանադրական դատարանի մասին այդ օրենքը, միաձայն ազգային ժողովի պատգամավորները ընդունեցին այս հայտարարությունների մասին դուք ինչ եք մտածում։ Նախ կասեմ, որ Հրաշ Թոմասյանը պիտի ամաչեր իր կողմից գրած անվորակ, անգրագետ սահմանադրության համար, ինչը պարտադրվեց մեզ, և ինչը ոչ արդարընտրություններում 2015 թվականին ընտրվեցի, և միանշանակ է, որ այս սահմանադրությունը պիտի փոխվի։ Իմ համար սա միանշանակ է, մենք մշտապես սահմանադրության, որպես այդպիսին ունեն, լիգիտիմ ունենալու խնդիր ենք ունեցել։ Ինչը վերաբերվում է երկու անհատների ու մանունը դուք տվեցիք, ես այդ մասին ասացի, որ իրենք բացարձակ ազնիվ չեն եղել, իրենք չեն ընտրվել ժողովրդի կողմից, իրենք ընտրվել են խախտված ընտրությունների արդյունքում ընտրված ազգային ժողովի կողմից, որին էլ ժողովուրդը մերժել է։ Եվ մերժելով այդ ազգային ժողովին իր ղեկավարով, մերժել է նաև իրենց։ Իրենք մերժված ազգային ժողովի մերժված սահմանադրության սահմանադրական դատանի անդամներ են։ Եվ իրենք իրենց սրբի տեղել թող չդնեն։ Իրենք շատ լավ գիտեն։ Իրենք շատ լավ գիտեն, թե այս երկրում ինչ խախտումներ է եղել, ինչ ճնշումներ է եղել սահմանադրական դատարանի և նրա անդամների վրա, ընտրությունները ինչպես են անցել, այդ բողոքարկումների որոշումները ինչպես են կայացվել, և իրենք սուսուպուս գերադասել են իրենց աշխատավարձը, գերադասել են իրենց պաշտոնը, իրենք չեն ծառայել ժողովրդին, եթե իրենք ժողովրդին ծառայեն, ինչ ժողովրդի կողքին կլինեին, այնպես որ այդ ինչ-որ ցույց են տալիս ցույց տալու համար, իրենց պետությունը նույնիսկ հնարավորություն տվեց, որ այս իրավիճակը, այդ հակադրությունը հաղթահարելու համար դուրս գալ ես խաղից, ստանալ թոշակները, գնալ նստել տունը, իրենք դրանել չգնացին ցույց տալու համար, թե իրենք արդարության մարտիկներ են, բացարձակ իրենք արդարության մարտիկ չեն, որտեվ իրենք ծառայել են ստին, իրենք ծառայել են կեղծված ընտրություններին, իրենք ծառայել են անօրինական ու բիշտ բիրտուժ կիրառող իշխանությունների, ենթարկվել են այդ իշխանությունների, լռել են այդ իշխանությունների ազդեցության տակ։ Պան Սարգսյան, եւ մինչ կորոնավիրուսով պայմանավորված երկրում արտակարգությունը տեսնում ենք, որ մյուս կողմից իշխանությունը քաղաքական օրակարգն է շարունակում առաջ մղել, եւ սահմանադրական դատանի շուրջ ճգնաժամի հանգուցալուծմանը միտված այդ օրենսդրական փոփոխությունների զատ նաեւ ընդունվեց օրինակ գույքահարկի բարձրացման օրենքը։ Դուք ինչ տեսակետ ունեք այս հարցի շուրջ, օրինակ Բաբկեն Թունյանը, ով հանդիսանում է թե իմ քայլի պատգամավոր, թե տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, նա նշում էր այս հարցի առնչությամբ, որը բավական արդեն իսկ քննարկումների տեղիք է տվել տարբեր շրջանակների մոտ, որ օրենքի շուրջ մանիպուլյացիաներ են եղել, հանրությանը ճիշտ չի ներկայացվել այն։ Արդյոք այս ամենից խուսափելու համար ճիշտ չէ լինի օրենքը ընդունել, օրինակ արտակարգ դրության ավարտից հետո քննարային քննարկում կիրականացվեր։ Ես ընդհանրապես չեմ հասկանում այդ արգումենտը, որ ասում են, այ ես ինչ օրենքը, արեք ընդունենք, ասենք, հատուկ դրության ավարտից հետո։ Հատուկ դրությունը ինչ է խանգարում օրենք ընդունելու համար։ Օրենքը ճիշտ է կամ սխալ։ Մասնակցում ես, գնում ես այդ օրենքին, դեմ ես քվեարկում, բացատրում ես, թե ինչու էր այդ օրենքը սխալ։ Կամ չես մասնակցում, տեսակետդ ինչ որ կերպ ասում ես, այդ քո իրավունքն է, խոսքս վերաբերվում է այն ընդդիմադիր քաղաքական միավորներին, ովքեր այդ պատրվակ են բերել։ Եթե իրենց թվում է, թե այդ օրենքով իրենք մարդիկ փողոց էին հանելու ու մարդիկ փողոց էին դուրս գալու, այդ բլեֆին ես չեմ հավատում։ Չկա նման բան, մարդիկ փողոց են դուրս գալի այն ժամանակ, երբ իշխանությունները ընտրված չեն։ Ընտրված իշխանության դեմ փողոց մարդ անելը շատ բարդ խնդիր է, անլուծելի խնդիր է, անելանելի խնդիր է։ Ինչ վերաբերում է գույքարկի մասին ուրանքին, աշխարհի բոլոր երկրներում պրոգրեսիվ հարկերը ընդունված բան է, բայց պրոգրեսիվ հարկերի խնդիրը ես նայում եմ ոչ թե դրանով տեղական ինքնակառավարման մարմինների բյուջեն լցնելու խնդիր լուծելը, այդ պրոգրեսիվ հարկի խնդիրը դա չի, որ պետական բյուջեն ազատեն տեղական ինքնակառավարման մարմիններին դոտացիա տալուց, հետևաբար հարկատեսակ են հորինում, ու տպավորությունս էտ է այսօրվա տեղի ունեցավը, ինչից ես էլ անձամբ դժգոհ եմ։
որովհետև այս իրավիճակում, երբ որ տնտեսական լուրջ խնդիրներ կան, ես կարծում եմ փողը հանրության մոտից ոչ թե հավաքել է պետք, այլ ընդհակառակը հանրության մոտ շրջանառու որպես միջոց փող թողել է պետք։ Բայց ընդհանուր առմամբ պրոգրեսիվ հարկի կողմնակից եմ, որտեղ պրոգրեսիվ հարկը մի նպատակ ունի. հանրության մեջ, հարուստների եւ աղքատների մեջ ընդհանուր համերաշխության մթնոլորտ ձևավորելու։ Այսինքն, եթե այսինչ-այսինչյանը, չգիտեմ, հյուսիսային Պողոտայում մեծ տուն ունի, ու ինքը այս պրոգրեսիվ հարկով, չգիտեմ, 150 միլիոն եւ ավել դոլարանոց տան համար 50,000 դրամ հարկ մուծեց, դրանով այդ տունը դարձավ իրենը, իր ընտանիքին արդար, մարդիկ այդպես կմտածեն, թե չէ, ես չեմ կարծում, որ այդպես կմտածեն։ Այսինքն, խնդիրը պիտի դրվի այս հարթության վրա։ Այն շատ ունևորը պիտի գումար մուծի չունևորի համար մի սենյականոցում։ Շատ թանկ մեքենա ունեցողը պիտի գումար մուծի հետնյոտնի համար, քաղաքային տրանսպորտից օգտվողի համար։ Սա սոցիալական համերաշխության խնդիր լուծող հարկ է։ Եվ ավելի շատ մեր ֆինանսիստները այս թեման պիտի խոսեն, ոչ թե բյուջեն անընդհատ փող լցնելուց։ Բյուջեն ինքնանպատակ չի։ Իսկ ընդհանուր առմամբ միանշանակ պրոգրեսիվ հարկերի կողմնակից եմ, գտնում եմ, որ այդ հարկերը պիտի կիրառվեն, ուղղակի այդ հարկերը բազմաթիվ նրբություններ ունեն, բազմաթիվ, որովհետև հաշվի պիտի առնես բազմաթիվ շերտերի եւ որևէ շերտի բաց չթողնես այդ առումով, եւ չնեղացնես այն շերտերին, ովքեր ունեցել են այդ ժառանգապար եւ այսօր չունեն հնարավորություն այդ մուծելու, այդ չի նշանակում, որ իրենք պիտի վաճառեն, չնայած այսօրվա ընդունված այդ օրենքի թվերը այնպիսի ինչի, որի պարագայում մարդիկ ինչ որ բան են վաճառել։ Ընդհանուր առմամբ համարում եմ դրական, ընդհանուր առմամբ չեմ բողոքում, կեղծ աղմուկ եմ համարում են, այ տեսեք, եթե համավարակը չլներ, մարդիկ գալու էին, փողոցները փակելու էին, բնիկ էս ինչ են, բնիկ են ինչ են, որևէ կապ չունի։ Ընդհանրապես այդ բնիկների թեման էլ թարգել է պետք, սիրուն բան չի։ Պարոն Սարգսյան, եւ հայտնի է, որ այս օրենքը նախագահը թեև ստորագրեց, սակայն նշել էր, որ ժամանակավրեպ է, եւ ներկայացրել էր իր վերապահումները, ըստ էության նա ասել էր, որ եթե ունենար վետոյի իրավունք, չէր ստորագրի, կարծես թե դա էր նկատի առնվում։ Դուք արդյոք կարծում եք, որ իսկապես նման բան կար։ Ես չգիտեմ ինչի նկատի ուներ, հետ ինքը կմեկնաբանի, ես ընդհանրապես իմ մոտեցումներն եմ մեկնաբանում, ես տվյալ օրենքի հանդեպ ինչ վերաբերմունք ունեմ ու աշխատում եմ մաքսիմալ անկեղծ մեկնաբանել այդ։ Եվ պարոն Սարգսյան, գործող իշխանության գործողությունների հետ կապված, ինչպես հայտնի է, հանցագործությունների մասին հաղորդում էր ներկայացվել գլխավոր դատախազություն, նախ Արթուր Խազինյանի կողմից, ապա երեկ էլ Բարգավաճ Հայաստան, Հայ Հեղափոխական Դաշնակցություն կուսակցությունները եւ Հայրենիք կուսակցությունը ներկայացրեցին, առաջինը կորոնավիրուսի հետ կապված էր, իսկ երկրորդը, որ ներկայացվեց վերոնշյալ իմ կողմից նշված երեք ուժերի կողմից, դա վերաբերում էր հենց սահմանադրական դատարանի շուրջ վերջին զարգացումներին, եւ այդ ուժերը միավորվել էին եւ որոշել էին համատեղ ներկայացվել նման հանցագործության մասին, այսպես հաղորդում գլխավոր դատախազությանը։ Ինչ է կարծում, ինչ կարելի ակնկալել այս գործընթացներից։ Նախ պիտի ասեմ, որ շատ նորմալ են վերաբերվում, երբ որ անդիմադիր քաղաքական ուժերը միավորվում են, դրական եմ համարում, երբ որ նրանք միավորվում են նաև գաղափարական հենքի վրա, իսկ իրենց գաղափարական հենքը իմ կարծիքով ավելի շատ Ռուսաստանին ծառայելն է, թող ինձ ներեն, որ այդպես եմ համարում, բայց ես յուրաքանչյուրի պարագայում իրենց պահվածքով, առած հայտարարություններով կարող եմ նաև հիմնավորել, եթե կփորձեն հակադարձել այդ առումով։ Այնպես որ դրական եմ համարում, գաղափարական առումով նույն ենթատեքստի քաղաքական ուժերը բողոքում են, թող բողոքեն, բայց իմ համար շատ զարմանալի է, որ այդ մարդիկ համարում են, որ այ եթե Նիկոլ Փաշինյանին հաջողվեց հեղափոխություն անել, մարդկանց փողոց անել, փողոցներ փակել եւ այլն եւ այլն եւ դրանով իշխանություն փոխել, իրենց էլ կհաջողվի։ Այդ բացարձակ այդպես չի։ Իրենք շատ թույլ մտածողություն ունեն այդ առումով, օրինական ընտրված իշխանությունների պարագայում դա անհնարին է։ Նիկոլ Փաշինյանը փոխեց անօրինական կեղծված ընտրությունների արդյունքում իշխանության եկած անհատների եւ քաղաքական միավորի, որը կրկնակի օրենքը խախտելով ուզում էր նորից իշխանության մնալ։ Երկրորդ այդ տարիների իշխանության ժառանգականությունը հանրային լուրջ բողոքի ալիք էր առաջացրել գործող իշխանության դեմ։ Հետևաբար այդ պարագայում հանրությունը սպասում էր փողոց դուրս գալուն եւ այդ սպասումը արդարացավ։ Երկրորդ խնդիրը, Նիկոլ Փաշինյանը
պայքարի մեջ է երևի թե այսպես ասեմ 90-ական թվականների վերջից 98-ից իսկ 2007-ից արդեն ակտիվ քաղաքական պայքարի որպես քաղաքական անհատ հետո հասարակական գործիչ եւ այլ այս պայքարի մեջ է իրենք 3-1 այսօր 2 այդ պայքարում չեն կարողանալու որևէ խնդիր լուծեն այդ առումով այսինքն ճանապարհ կա որը պիտի անցնես այդ անցած ճանապարհը պիտի մաքսիմալ անկեղծ ու ազնիվ լես ժողովրդի հետ ցանկացած լավ օրի ու վատ օրի իր հետ լինես իր կողքին նոր այդ ժամանակ է որ ժողովուրդը կամ քեզ կվստահի կամ քեզ չի վստահի ես չեմ տեսնում այն խնդիրները որ այդ ուժերը կարող են իրենց ունեցած մարդկանցով ինչը ես չեմ համարում շատ մեծ կարողանան փողոց դուրս գալ փողոց փակել իշխանություն փոխել իրենք չունեն այդ մարդիկ իրենց ունեցած մարդիկ էլ փողոց փակող մարդիկ չեն այդ են մարդիկ չեն որ նստելու են փողոց փակեն Իրանք այսօր որ ուզենան 100 մարդուց ավել չեն կարող հավաքել փողոց փակելու համար, այդ շատ քիչ է։ Հավատացեք, հետևաբար իզուր ջանքեր են կիրառում, ճիշտ կանեն իշխանություններին քննադատեն տնտեսության դաշտում, այդ քննադատելով հանդերձ առաջարկություններ անեն։ Ճիշտ կանեն իրենք քայլեր անեն, այն ինչ որ իշխանությունը չի անում։ Առաջարկում են իշխանությունը չի անում, թող իրենք անեն։ Ունեն հնարավորություն ներդրում անելու, փող ունեն, հա, հայրենիք կուսակցությունը փող ունի։ Նախկինում բիզնեսով է զբաղվել, ինչպես իրենք են ասում, եւ այլ ծնողները, հորեղբոր տղաները։ Թող բերեն այսօր Հայաստանը նեղ վիճակի մեջ է, ներդրում անեն, տնտեսություն ոտքի կանգնեցնեն։ Իշխանության հերնել անից է, չի անում, թող չանի։ Իրենք ներդրում արեցին իշխանությունը խանգարեց դրան։ Ու ասելով չի ներդրողին բերում ենք։ Ներդրողին մի բերեք, ներդրող առանց ձեզ էլ գգա։ Դուք ձեր ունեցածով ներդրում արեք։ Աշխատատեղեր ստեղծեք։ Օգնեք պետության այս նեղ իրավիճակում։ Ես համաճարակի իրավիճակում ասում եք արեք փոխեք սրան, արեք փոխենք դրան։ Ինչ է տալու այդ փոփոխությունը։ Փոփոխությունով չի խնդիրը լուծվելու։ Պարոն Սարգսյան, դուք արդյունավետ համարում եք կառավարության հակաճգնաժամային կառավարումը։ Գիտեք ինչ, նախ կառավարության հակաճգնաժամային կառավարման մոդելի մասին խոսելուց պիտի խոսել համաճարակի մասին։ Տեսեք, ես համաճարակի մասով մեր հանրությունը իմ կարծիքով բաժանվում է 3 մասի։ Առաջին մասը այն հային վերջին խելքի մոտեցման կողմնակիցն է։ Այ որ ասում են սկզբից փակեին, այ որ չասեին համաճարակում շունն է եւ այլ եւ այլ։ Համաձայն եմ։ Հետին թվով դատողություն անելը շատ հեշտ է։ Բայց այդ հետին թվով դատողությունը այսօր ոչ մի բան չի տալիս։ Որովհետեւ այդ հետին թվով արդեն երբ որ համաճարակը կվերջանա, ես էլ այդ ժողովրդի հետ դատողություններ կանեմ։ Ու այն մարդիկ, ովքեր մեղավոր են կամ կառավարություն հետևություններ կան, այդ մարդկանց կազատի աշխատանքից կամ փոփոխություններ կանի, կամ զգուշացում կտա, կամ եթե չի անի, ժողովուրդը կհամարի, որ այդ կառավարությունը ինքն էր ամբողջությամբ մեղավոր, որ մենք այսօր 450-ի չափ կորոնավիրուսից մահացած մարդ ունենք, իր քվեն քիչ կտա այդ իշխանությանը եւ հաջորդ ընտրությանը նրանք չեն լինի իշխանություն։ Երկրորդ խումբը, այդ են մարդիկ են, որոնք խելոք մարդիկ են։ Հիմնականում ասենք իմ շրջապատում էլ կան ընկերներ, որոնք ասում են, այդ դիմակը ասում են, Արամ ջան, 30% է պաշտպանում ընդամենը։ Ինչ են մեզ պարտադրում դիմակ գրել, այդ սխալ է, որովհետև այդ դիմակ եւ այլ եւ այլ, լիքը գիտահետազոտական, միտահետազոտական այդ կարգի բաներ։ Լավ, 30% է պաշտպանում, 30% իմ դիմակն է պաշտպանում, 30% ձեր դիմակը, տարա 60%։ Չնայած այս պոլիտեխնիկցու մտածելակերպ է, դնում եմ մի կողմ։ Չարեց 60%, կենսաբանները կասեն։ 30%, 30%-ով մենք այսօր 420, հա, 420, 450, ասենք մահացած ունենք, այդ 30%-ը 30% կյանք է։ 420-ի 30%-ը 130 մարդ է անում։ Եթե մենք դիմակ կրեինք, 130 մարդ չէր մեռնի։ Շատ պարզ բան է, հետևաբար դիմակ դնել է պետք։ Երրորդ խնդիրը, վարչապետ օրինակ ասում է, այ ինչքան մտածում եմ, ինչ անենք, ինչն եմ սխալանում, որ մարդիկ չեն լսում, այդ դիմակ չեն գրում, չգիտեմ, գնում են գեղարդ հազարներով առանց դիմակի, ու կան չէ՞ զբաները, իսկապես կա այդ բաները, ու եթե ընդդիմադիրները գիտեն ինչն է սխալանում վարչապետը, որ մարդիկ միևնույնն է այդպես են անում, որտեղ եթե մարդիկ այդպես չանեն, ասենք, 3 միլիոն մարդու անհնար է ոստիկանով պարտադրել դիմակ կրելը։ Իսկ եթե չես կրում, կամ եթե դիմակի տեղ իրենք ուրիշ բան գիտեն, որը կարող են առաջարկել, որը կարող է կյանքեր փրկել, թող առաջարկեն, բայց չեն առաջարկում այդ։ Հետևաբար ի՞նչն է սխալանում վարչապետը։ Ես էլ եմ մտածում, ասենք, ի՞նչն է սխալանում, որ մարդիկ դիմակ չեն գրում։ Հետևությունս մեկն է, ես տարածաշրջանի, ընդհանրապես աշխարհի
այդ գործընթացներին, որ նայում եմ, տեսնում եմ, որ այդ տեղերում նախ իշխանությունն ավելի խիստ է, պատժամիջոցները ավելի ծանր։ Հետևաբար ես կարող եմ վարչապետին ասեմ, որ ավելի խիստ է վարվել պետք, պետք չի ասել, որ այդ տուգանքները ներվելու են, պետք է այդ տուգանքները ավելի խստացվի, ավելի ծանրացվի, գիտեմ հանրության այդ դուր չի գա, ոչ մեկին դուր չի գալի, ինձ էլ դուր չի գալի տուգանք մուծելը, բայց մեր կերպն է այդպեսին, պիտի խստացվի, որտեղ մնացած երկրներում որտեղ խստացրել են, որտեղ տուգանքներն ավելի ծանր են եղել, այդ երկրներում մարդիկ ստիպված այդ դիմակները կրել են, չեն սկսել գիտահետազոտական, միտահետազոտականից խոսել, եւ ես նաեւ կարաչարկեմ, որ այդ տուգանքներից եկած ամբողջ գումարը ինչ հավաքվելու է, պետությունը պարտավորություն վերցնի ու այդ ամբողջությամբ տա այն բժիշկներին, ովքեր այսօր զբաղված են համավարակի բուժմամբ, որովհետեւ այս մարդիկ ընկնում են գիտահետազոտականի հետևից, բայց այդ բժիշկները ամիսներով տուն չեն կարողանում գնալ, տուն գնում են, երեխաների հետ չեն կարողանում շփվել, որտեղ վախենում են, որ իրենք վարակված կլինեն ու կվարակեն իրենց հարազատներին ու չեն ուզում այդ տեսնել, ու այդ ամբողջ բեռը իրենց վրա է։ Հետևաբար տուգանվում եք, տուգանվեք, շատ փող տվեք, այդ փողը թող գնա բժիշկներին։ Այսինքն իմ մոտեցումը ու վարչապետին ինչն է սխալանում, մեղմ է վարվում, պիտի ավելի խիստ վարվի, մոտեցումս այդ առումով դա է։ Ինչ վերաբերվում է համավարակի տնտեսական բաղադրիչին, ինչը վերաբերվում է տնտեսական հեղափոխությանը եւ ձեր հիմնական հարցին, սա ամենալուրջ խնդիրն է, աշխարհը լուրջ տնտեսական ցնցումների մեջ է, նույնիսկ Այրոբուսի նման ընկերությունը, համաշխարհային ընկերությունը, որը ամենահարուստ ընկերություններ, այսօրվա դրությամբ մինչև 150 000 մարդու պատրաստ է աշխատանքից ազատել, դուք պատկերացնում եք Եվրոպայում նման թվով մարդիկ աշխատանքից ազատվեն, գործազուրկ դառնան, այդ ինչ խնդիր է։ Իսկ մեր պարագայում, երբ որ մեր սահմանները փակ են, երկու հարևանների միջև մենք ունենք լրիվ փակ սահմաններ, հաջորդ երկուսի մեկի հանդեպ Ռուսաստանն է պատժամիջոց կիրառում, Իրանի հանդեպ Միացյալ Նահանգները, ու այդ երկու հարևանների միջև ունենք շատ վատ ճանապարհ, սարերով, ձորերով ու չգիտեմ ինչով, եւ այս խնդրում մենք պիտի շատ լուրջ մոտենանք։ Տնտեսությունը երբ է կարողանում շնչել, երբ որ կա փող, այսինքն նոր ներարկումներ են պետք, այսինքն համար մեկ խնդիրը ինվեստիցիաներն են, կա ինվեստիցիաներ, որ ոլորտի վրա է, որ ինվեստիցիա են ուզում անել, շատ պարզ երևում է, այսօր ես կարող եմ երկու դեպք ասել, որտեղ ինվեստիցիան կա, հայկական գումարներ են հիմնականում եւ այդ ինվեստիցիաները պատրաստ են հենց վաղվանից ներդրում անել, առաջին Ամուրսարը, այդ որ ասում են չէ, չէ, այդ մարդիկ դեմ են, բայց ինչով են այդ մարդիկ տեսնում այս երկրի տնտեսությունը ոտքի հանելը, բասու տված մեզ տված հնարավորությունն էլ այդ սարն ու քարն է, եթե մենք դրանից չենք օգտվում, ինչով ենք տնտեսությունը ոտքի հանում, այս իրավիճակում սոցիալական տնտեսական ճգնաժամը ո՞նց ենք անում, առաջին Ամուրսարն է, երկրորդը Նորքյան Կալավերդու բղնձի արտադրության, Ալավերդու մետալուրգիական արտադրության ներեղություն, առաջի ծրագիրը իրականացնում է Լիդիան ընկերությունը, որը նախկին արած ներդրումներից բացի 160 միլիոն դոլարի չափ, թե 140 միլիոն դոլարի չափ ներդրում ունի անելու, որ առաջիկա օրերին հենց վաղվանից կարող է սկսել անել, իսկ դա շատ լուրջ ներարկում է այսօրվա տնտեսության պայմաններում հայկական Հայաստանի տնտեսական կյանք, երկրորդը ներդրումը Ալավերդիում ուզում է անել Valex Group-ը, որը այնտեղ սկսում է արդեն 100 մմ-անոց աղացման գդիկների արտադրությունից ու 2.5 տարի հետո Հայաստանը մտնում է ոչ թե պղնձի հումքանյութի արտահանման շուկա, այլ պղնձի վաճառքի շուկա, հիդրոմետալուրգիական տարբերակով պղին ստանալու։ Այս երկու ծրագրերն էլ երկարաժամկետ առումով, երկարաժամկետ ասած, ասես 2-2.5 տարի է, այդի տնտեսության մեջ այն ամենակարճաժամկետն է, բացառիկ էֆեկտ են տալու, բացառիկ էֆեկտ, ու դառնալու են այն լոկոմոտիվը, որը Հայաստանի տնտեսությունը տեղից պոկելու է, որը աշխատատեղերի խնդիր է լուծելու, բնականաբար ամենալուրջ խնդիրը այսօր Հայաստանում գործազրկությունն է, մարդկանց զբաղվածության խնդիրն է, բոլորին էլ պարզ է, որ միայն ծանր արդյունաբերությունն է, որ 100 հազարներով գործազրկության խնդիր է լուծում, մնացածները այս խնդիրը չեն լուծում։ Եվ երրորդ խնդիրը, այսօրվա պարագայում ինչ անել,
Այ այսօրվա Հայաստանում, որ վաղվանից խնդիր առաջանա լուծելու, ինչ անել, որ այդ խնդիրները լուծել։ Բնականաբար այսօր հիմնականում արտագնա աշխատանքի գնում էին Ռուսաստան, այնտեղ էլ աշխատանք չկա, մարդիկ հետ են վերադառնում։ Այդքան շինարարներ, այդքան մասնագիտացված կազմակերպություններ հենց Ռուսաստանում պարապեն հետ են վերադառնում, ինչ անել պետք։ Հետևաբար այս առումով էլ պետք է, այսպես ասեմ, կառուցապատողների փաստաթղթերը քաղաքապետարանով, ի նկատի չունեմ միայն Երևանինը, ամբողջ Հայաստանով մեկ արագ ստորագրեն, չնայեն, չգնեն այդ բյուրոկրատական բաների հետևից, շինարարի աշխատանքը այս սեզոնին է, ձմեռը վատ է այդ աշխատանքը։ Երկրորդ, հասկանում եմ, որ այդ աշխատանքները քիչ են, որ տեղական բյուջեները քիչ փող ունեն, և այդ առումով ներդրում անողներն էլ այսօրվա դրությամբ քիչ են, բայց այնինչ որ կան, նրանց առաջնահերթ տալ պետք։ Ես կարծում եմ, որ պետությունը պիտի բաժնետոմսեր տպագրի, պետությունը պիտի շատ վարկեր վերցնի, պիտի չվախենա վարկերից, այդ եվրոբոնդերից եւ այլ, չպիտի վախենա։ Նախկին իշխանությունները այդ վարկերը գողանում են, այսօրվա իշխանությունները չեն գողանալու, ես այդ դրան վստահ եմ, վերահսկելու են, եթե գողանան էլ այդտեղից շատ քիչ է գողացվելու։ Հետևաբար պիտի վարկեր վերցնեն, և ես կարծում եմ, որ արժե թղթեր պիտի տպագրեն, ասենք նոր քաղաք կառուցելու համար, Երևանին կից կամ ինչ որ տեղ Երևանը բեռնաթափելու համար, նոր քաղաք կառուցելու համար։ Այդպիսի ծրագիր կար 90-ական թվականներին, Երասխավան և Զանգակավան տարածքի միջակայքում պիտի կառուցվեր Սիրուն անունով, Եվրոպոլիս անունով 10,000-անոց քաղաք, որը պիտի լիներ ամբողջությամբ էկոլոգիապես մաքուր, չգիտեմ, արևային էներգիայով և այլնով, և այլնով։ Այդպիսի քաղաք կարելի է կառուցել քաղաքին կից որևէ տեղում կամ որևէ այլ տեղ, որը պետությունը, և այդ քաղաքը, ես կարծում եմ, պիտի արվի 20,000 մարդու համար, որից 10,000-ը լինի ուսանողական։ Այնպես ինչպես ասենք մոդելը Իտալիայի Բոլոնիա քաղաքը, պիտի տեխնիկական մասնագիտության աշխարհի 100 լավագույն բուհերի միջից ընտրեն որևէ բուհ, որը խոսեն, բանակցեն, կրթության նախարարը գնա այնտեղ, համոզի, որ Հայաստանում իրենք ֆիլիալ ունենան, որ Հայաստանը բարձրագույն իրական կրթության աշխարհի, ասենք 100-ի մեջ գոնե մի բուհ ունենա, որը 10,000 ուսանող է տալիս, ցանկալի է տեխնիկական մասնագիտությունների, որտեղ այդ առումով մենք իսկապես պոտենցիալ ունենք, հայերը լավ գյուտարարներ են, լավ ինժիներներ են, դրա հնարավորությունը կա, բերեն այդպիսի մի բուհի այդ քաղաքում դնեն, և մի 10,000 էլ թող մեր սփյուռքը հայ հայրենակիցները այդ արժեթղթերը գնեն, թող Հայաստանում են գործարարները, ովքեր նախկինում ինչ-ինչ խնդիրներ են ունեցել, այդ բաժնետղթերից գնեն, իրենց լուման ունենան, փողոցներ իրենց անունով կոչեն, այնքան որ այդտեղ գումարտան շենքեր կառուցելու համար, ու նոր քաղաք սարքենք։ Այսինքն այս պարագաները, ինչը ես ասում եմ, քննարկելու թեմա է, բայց դա շատ արագ փողի շրջանառություն է բերելու, և դա շատ արագ ցույց է տալու, թե ինչ է տնտեսական հեղափոխությունը, որտև հակառակ դեպքում այդ գաղափարը սիրուն բառեր, բայց դրա շոշափելի նպատակը, քայլերը, արդյունքը չի երևում, իսկ այդ արդյունքի համար գլոբալ խնդիր է դնել պետք, ասել է պետք այսա, տեսնում եք, այսա է տնտեսական հեղափոխությունը, եթե մենք միավորվում ենք ու այս ընթացքում մի նոր քաղաքի հիմք ենք դնում, որտեղ նաև ունենում ենք մեր կրթական օջախները, որտեղ կրթում ենք մասնագետներ, որոնք ամբողջ աշխարհով մեկ ընդունվում են, ու մեր երեխեքը չեն գնում արդեն դրսերը սովորելու ու մնան այնտեղ, քանի որ հետ գալով չեն համակերպվում կամ չեն գտնում իրենց այստեղ, այլ սովորում են այստեղ, այդ արդեն խնդիր ենք լուծած լինում, այդ արդեն իսկապես տնտեսական հեղափոխություն է լինում։ Այս ոլորտներն են, այս ուղություններն են, որոնց վրա մենք զարգացման հնարավորություն ունենք, որոնց վրա կարող են մարդիկ գալ և ներդրում անել։ Մնացած ուղություններով, նույնիսկ Միացյալ Նահանգներում, նույնիսկ Իտալիայում ներդրում անողներ չկան, թող հույսները կտրեն, այդ ամուր սարի դեմ բողոք անողները, բողոք անելու լիքը տեղեր կան, հերիք է այդ ռուսական տնտեսական շահերի սպասարկման առումով ու դրանց ջրաղացին ջուր լցնեն, ու կեղծ հայրենասեր Երևան, բնապահպան Երևան, այդ էլ գիտենք, թող նայեն Հայաստանում հանկարծյունաբերության ոլորտում կամ մետալուրգիայի ոլորտում ինչքան ձեռնարկություններ կան, ինչ պայմաններում են աշխատում ու ինչ խնդիրներ, օրերից մի օր չեն գնացել, չեն կանգնել ասել ես ինչ եք անում։ Այս կեղծ հայրենասիրության հետևանքով է, որ մենք ծովից ծովը թողել ենք ու եկել բարձրացել ենք այս սարերը։ Այ եթե մենք այն ժամանակին ճիշտ օգտագործեինք, այդ արդյունքը ճիշտ բերեինք ու մեր պետությունը, մեր պետականությունը հզորացնեինք, մեր բանակը պահեինք, այսօր ստիպված չենք լինելու այդ մեր ավետյաց երկիրը թողելու ու բարձրանալու այս սարերը, որում բացի ջրից ու այդ մետաղական ռեսուրսներից ուրիշ բան չկա, այնպես որ երկար մտածելու բան էլ չկա, ընտրության բան էլ չկա, կամ մենք այս օգտագործում ենք,
մենք այս ճիշտ իրացնում ենք, կամ ես էլ ծովի-ծովի նման կորցնելու ենք, ու դրա մեղավոր այն դոշտվողներն են լինելու, որ առանց հասկանալու, առանց մտածելու խնդիրների են գնում։ Պան Սարգսյան, մամուլում տևական ժամանակ շրջան արվում էր այն մասին, որ փոխվարչապետերից մեկը հրաժեշտ է տալու պաշտոնին և մշտապես նշվում էր այդ օրերին ձեր անունը որպես հավանական թեկնածու, կխնդրեի ներկայացնեք, արդյոք եղել են ձեզ հետ քննարկումներ և եթե ձեզ նման առաջարկ լինի, արդյոք դուք ցանկություն կունենաք ստանձնելու փոխվարչապետի պաշտոնը և աշխատելու կառավարություն։ Ես նույնիսկ անհարմար եմ համարում նման հարցի պատասխանելու, որովհետև եթե խնդիրը վերաբերվում է Տիգրան Ավինյանին, ապա ես շատ լավ հարաբերություններ ունեմ Տիգրան Ավինյանի հետ։ Դել երբ դաշինքից սկսած, նույնիսկ Քայլ Արսավի ժամանակ Տիգրան Ավինյանը մեր տուն է եկել, գնացել, ինքը եղել է այն կապավորը Արադ Միրզոյանի հետ, ովքեր այդ արանքում տուն էին գնում գալի, ովքեր այն ճանապարհները փակելու օրերին բաներ էին ճշտում, ազգային ժողով մտնելու, այսինքն իմ հետ այդ կապը, այդ մարդիկ իմ ընկերներն են, Տիգրան Ավինյանը իր տեղում աշխատում է, ամոթ չի այդ հարցը ինձ տալը, այդ խնդիրը իշխանության, ընդհանրապես կադրերի խնդիրը, լուծում է իշխանությունն ինքը, ես կարծում եմ, որ ցանկացած իշխանության մեջ այդ կադրերի խնդիրը պիտի այնպես լուծվի, որ վերջնական պատասխանատուն չլինի մի մարդ։ Իմ ականջներից մեջ են Լևոն Տեր-Պետրոսյանի ասած խոսքերը 2008-ին, ինքը մի անգամ ինձ ասաց, իմ իշխանության ժամանակ 5 մարդ որոշի ձայն ուներ, ու միշտ այնպես չէր, որ իմ ձայնները որոշիչ։ Երեքին ես գիտեմ, Բաբկեն Արաքսյաններ, եղբայրս Վազգեն Սարգսյաններ և Վանո Սիրադեղյաններ, մյուս երկուսին չգիտեմ, բայց այդ մարդիկ իշխանության մեջ լինելով ազդեցություն ունեին և կարողանում էին գործող նախագահին ինչ-որ հարցում ասել ոչ, գործող նախագահան ինչ-որ հարցում ճիշտ լինելով հանդերձ այդ մարդկանց ընտառաջ էր գնում, այդ մարդկանց ոլորտներում արդյունքներ գրանցելու համար։ Այսօր Նիկոլ Փաշինյանը ունի այդ հակազդեցությունը իր թիմում, ես կարծում եմ չունի, կարող է ունենալ, իհարկե կարող է ունենալ, իհարկե կարող է ունենալ, ու այն մարդիկ, ում որ նայում ենք, ասենք նույն Արադ Միրզոյան, և այս մարդկանց հնարավորություն է տալ պետք ինքնադրսևորվելու, տեսակետներ ասելու, տեսակետներ պնդելու, և ընդհանրապես ես կարծում եմ, որ քաղաքական իշխանությունը պիտի ձևավորված լինի այդպիսի թիմով, որտեղ կայացած մարդիկ են կայացած մոտեցումներով, որոնք եթե իրենց մոտեցումներին հակադիր որոշում է ընդունվում, ասենք կուտակային կենսաթոշակայինը համարվում է սխալ, դնում է ու դուրս է գալիս, դնում է ու դուրս է գալիս, ոչ թե սահմանադրական դատարանի այս անդամների նման, որոնք ասում են, հա, մենք արդար ենք, բայց երբ որ դնել դուրս գալու ժամանակն է եղել, նստած մնացել են։ Ես այդպես եմ, որտեղ պաշտոնի ինքնանպատակ չի, այս կառավարությունում կլինեն մարդիկ, ովքեր հակադրություն կունենան Նիկոլ Փաշինյանի հետ, կդնեն դուրս կգան, ես չգիտեմ, իմ կարծիքով կան այդպիսի մարդիկ, կդնել դուրս գալուց հետո, ես ընդհանրապես իմ մարդկային տեսակը ավելի շատ այնպիսին է, որը ոչ թե ճառասող է, այլ զանկախող է, ես պատասխանատվությունից չեմ վախենում, ես խնդիր չունեմ այսօրվա իշխանությանը աջակցելու, ես խնդիր չունեմ իմ երկիրը, իմ հայրենիքը, Հայաստանի Հանրապետությանը ինչ-որ բանով գոնե մի քիչ օգտակար լինելու հնարավորությունից չօգտվելու, այդ իմ համար միանշանակ է, բայց կա իշխանական քաղաքական թիմ, որը ձևավորել է իր կառավարությունը, որով աշխատում է, և այդ առումով ես ընդդիմադիր հայացքներ ունենալով իրենց հանդեպ, աշխարհաքաղաքական առումով իրենց քննադատում եմ, տնտեսական առումով իրենց քննադատում եմ, իմիջիայլոց ավելին, քան քննադատում են մնացածները, նրանք ոչինչ չեն ասում այդ առումով, բացի բամբասանքից, կոնկրետ ուղություններով, զարգացման ուղություններով, տեմպերով, Հայաստան արևմուտք փոխհարաբերություններով, նոր ատոմակայան կառուցելով, ոչինչ չեն ասում, որը կարող է Ռուսաստանի շահից դեմ լինի, նույնիսկ ամուր սարով դեմ են, որովհետև դրան դեմ են ռուսները, որտեղ ռուսները չեն ուզում, որ ինչ որ Լիտվան ընկերություն, որ իրենց ազդեցությունից դուրս է, հանկարծ Հայաստանում ոսկի ստանա, իրենք ուզում են այստեղի ոսկին, մենակ իրանք տանեն, այնպես ինչպես սոտքին են տանում, ու տանեն մինչև վերջ, որտեղ նավթի գներն ընկել են, էլ նավտով բյուջե փող չի մտնում, հիմի մետալուրգիայից ինչքան գումար կա տանում են, ու ամեն ինչ անում են, որ Հայաստանում մետալուրգիան չզարգանա, որտեղ հենց այդ զարգացավ, մենք ոտքի ենք կանգնելու, Ռուսաստան ռուսական բանկային համակարգից սկսած մինչև տնտեսական համակարգ ու քաղաքականը, ամեն ինչ անում են, որ մեր տնտեսությունը չզարգանա, ես դրանում համոզված եմ, խորապես համոզված եմ, ու դժբախտաբար մարդիկ չգիտեմ, մեկալոգների անվան տակ, մարդիկ քաղաքական գործնեության անվան տակ,
Մարդիկ երբեմն նաև իշխանություններից դու ճիշտ դժգոհության պայմաններում ընկնում են այդ հունի մեջ ու վնաս են տալի մեր երկրին։ Ու ես խնդրում, մենք միանշանակ եւ ես միանշանակ Հայաստանի գործող իշխանության կողքին եմ։ Աջակցելու եմ այդ իշխանությանը, չնայած գտնում եմ, որ իրենք չեն դիմում Եվրոպային, որ իրենք հրաժարվում են ատոմակայանի համար գումարներ Ռուսաստանից վերցնելու, շատ ճիշտ են անում, բայց միայն հրաժարվելը քիչ է։ Իրանք ապագայի ծրագրերով պիտի դիմեն ԵՄ-ին, պիտի դիմեն Միացյալ Նահանգներին, ասեն, այ մեր երկրում էներգետիկ այս ծրագրերն ունենք, արեք ֆինանսավորեք, արեք դրեք ու կգան միանշանակ, որտեվ իրենք էլ են ուզում այս տարածաշրջանում իրենց տնտեսությամբ ներկայացված լինեն։ Պարոն Սարգսյան, եւ վերջում կխնդրեմ անդրադառնալ երկու գործերի, որոնք հարուցված են՝ Ռոբերտ Քոչարյանի գործը, եւ տեսանք, որ դրա շրջանակում 2 միլիարդ դրամ գրավի դիմաց նախախափանման միջոցը փոփոխվեց եւ Ռոբերտ Քոչարյանն այս պահին ազատության մեջ է։ Մյուս կողմից տեսանք, որ ՎՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանի նկատմամբ ԱԱՀ-ի միջնորդությունը չբավարարվեց եւ նա չկալանավորվեց։ Այս երկու դեպքերին դառնալով ինչպես եք դրան գնահատում, առաջինի դեպքում պաշտպանները անգամ նշում էին, որ աննախադեպ է նման գրավի չափով այսպես դիմելը եւ իսկապես ասում էին, որ սա աննախադեպ թիվ է, բայց ամեն դեպքում փաստորեն վճարվեց այդ գումարը եւ Ռոբերտ Քոչարյանը ազատվեց։ Նախ պիտի ասեմ, որ Գագիկ Ծառուկյանի պարագայում բնական եմ համարում խափանման միջոցը կալանքը չընդունելը, որտեղ չեմ համարում, որ Գագիկ Ծառուկյանը կփախնի կամ կխոչընդոտի քննության ընթացքին, որովհետև եթե ինքը նման բաներ անող լիներ, այդ թղթերը ոչ իր տանը կպահեր կամ էլ ոչ էլ ինչ որտեղ կունենա։ Այդ հարցում չկա այդ բանը։ Ռոբերտ Քոչարյանի պարագայում գտնում եմ, որ խափանման միջոցը փոխելը ինքնատպատակ էր դարձել Ռոբերտի Քոչարյանի համար, ինչի ինչ իմ համար անհասկանալի է։ Երկրի նման իրավիճակում երբ համաճարակի այս բանում ամեն կոպեկը հաշվի առնված է, մարդը, որը հայրենիքից է խոսում, գնում է 2 միլիարդ դրամ մուծելու, որ ինքը մի ամիս տանը մնա, միևնույն է դատվելու է, չէ՞։ Այդ ասենք խափանման միջոցը կալանքը չլնելը չի նշանակում, որ մեղադրանքը քո վրայից հանված է կամ դու չես դատվել, բացարձակ է չի նշանակում։ Միևնույն է, այդ մեղադրանքը կա, այդ մեղադրանքի հիմքով Ռոբերտ Քոչարյանը դատվելու է, միևնույն է։ Շատ ավելի նողկալի է սուտը։ Ակնհայտ է, որ Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը չքավոր չի։ Էս ակնհայտ է։ Նույնիսկ իրենք են խոստովանել, իր որդին խոստովանել է, որ միլիարդատեր չէ, բայց տասնյակ միլիոններ ունեն։ Հետևաբար այդ չքավորի կարգավիճակող փող հավաքելը այդ նողկալի է։ Այդ սուտը ամենավատն է։ Չի կարելի ամեն դեպքում օրինական ես, թե անօրինական, երկրի երկրորդ նախագահն ես։ Այս իրավիճակում ասես, չէ, աննախադեպ է 2 միլիարդը, նստում եմ, դուրս չեմ գալի, մի փոխեք խափանման միջոցը։ Եվ վերջի վերջո այդ խափանման միջոցը փոխելու համար ինչքան մարդու կարելի է փուրը տալ։ Ղարաբաղի նախագահներին բերեց, հասցրեց այնտեղ, գցեց վարկաբեկման ալիքի տակ, Facebook-ների բերանը, հետո վարչապետներին, հետո կաթողիկոսին, ինչքան կարելի է։ Էլում է փչացնել, պետք է չդատվելու համար։ Հետո էլ ասում է, եթե իմ դատվելով բանկը փոխվի, իհարկե կփոխվի։ Չգիտես, որ կփոխվի քո դատվելով լիքը բան։ Մարդիկ կհամարեն, որ վերջի վերջո արդարություն կա։ Այդ դատվելով այդ կփոխվի, որովհետև անգիր գիտես, թե դու ինչ ես արել։ Շնորհակալություն զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, Ֆակտոր TV-ի եթերում զրուցում էի Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։